Մենակ մի բան խնդրեմ, ձեր ասելիքը հիմա կլսեմ, ուղղակի հաշվի կա ուղիղ եթե համեցեք, մի րոպե, կներեք մի բան ասեմ, ուղղակի հաշվի առեք, որ ուղիղ եթերում ենք, խնդրում եմ այնպիսի բան չասենք, որ դիտակում եմ, հստակ ասենք, էլի ես Երևանից մեկի քերն եմ ծովում, հստակ ումից արսնենք, երբա այդ ձեր ասած բանկերը երբեմն բացվում են։ Ինձնից պետք է հարցնեք, բայց աշխատանքային պահով, կամերաների առաջ չխոսանք այդ թեմայով, հեսա կմտնենք սենյակ կամ մի կողմ կգնանք։ Պարոն Խաչյանի հարց կարելի է։ Դուք կուտից եք, հա։ Մենք ես կուտից Ղարիբյան Լենդրուշ ներկանամ, 33 տարի ստեղ ապրում եմ։ Եկել եմ այս յուղի թուրքերին խրիտ ենք տվել։ Ահա։ Ես տերիտորիայում ապրում եմ, հասկացա։ Այդ ժամանակ երբ որ Քալբաջարում նստած էին ադրբեջանցիք, Խանլարի ամբողջ այդ օբան ոչխարաբուծական ֆիլմա անասն, ես սարի հետևում էր, որ գերում էին մեր կողմ, հիմա որ թուրքերը նստած են, որ մենք երկու գնում էին փախչում էին, Խանլարի ֆիրմայի վարիչը գալիս խնդրում էր, ասել տղեր, մեկա ձյունա տնելու է, սարերը մնալու, թողեք մենք ոչխարա արածացնենք, չէին թողում։ Հիմա ոնց է ավել ժամանակ մերն էր այդ դիտորան, հիմա ասում են Ադրբեջանի է, Թուրքիա։ Ո՞վ ասում։ Թուրքերը։ Դե թուրքերը շատ մենք ասում ենք։ Հասկանում եմ, բայց մենք եթե երբե։ Հագի, հագի չէ։ Պարոն Փաշյան, մի բան եմ խնդրում եմ ինձ պատասխան։ Մենք ունենք պետություն, պետականություն, արգոր նախարարություն ունենք, պաշտպանության նախարարություն ունենք, պետություն ունենք, վարչապետ ունենք, ամեն ինչ ունենք, գերագույն մարմիններ ունենք։ Եթե քիա մեր դերինի դարձով ինչ որ Մուրադովի հետ ապրկվում, բայց մեր մնացած աշխատողանքային այդ ղեկավարը որտեղ որ վստահում ենք Մուրադովին, որը Մուրադովը ես գիտեմ որ ունի ադրբեջանական չէ, մի րոպե, ես նախ ասեմ, ձեր բոլոր նշած մարմինները առանց բացառության զբաղվում են գերիների հարցով, և ռուսական խաղապահ զորքերի հրամանատարը այդ առումով, այո, միջնորդական գործունեությունը կատարում, գնում է, գալիս է, տեսակետներ է փոխանցում և այլն, և խաղապահների մանդատի մեջ մտնում է նաև գերիների փոխանակության հարցը, բայց մեր պաշտոնյաները բոլորը և արտաքին գործերի նախարար, ես ինքս արտաքին գործերի նախարար, ազգային անվտանգության ծառայության տնօրեն, մյուս կառույցները ներգրաված են իհարկե այդ բանակցային գործընթացում։ Այսօր տասնյակ, ես հույս ունեմ, չեմ չափազանցնում, բայց շատ մեծ թվով միջազգային կառույցներ նաև զբաղվում են գերիների հարցով, և դա նաև այն բանի շնորհիվ, որ մեր արտաքին գործերի նախարարությունը, մեր կառավարության դեսպանատները և այլն շատ ակտիվ կազմակերպություններ զբաղվում են դրանով։ Բայց նաև այդ եմ ասում, ինչը գերիների հարցով էլ մեր հետևությունը ինչ պետք է արվի, նրանք պետք է, նրանց շատ հաճախ ոգևորում այն փաստը, որ մենք ներսում տեսնում են, որ գերիների հարցի լուծման ձգձգումով մեր ներսում իրանց հաջողվում է պարակտումներ մտցնել, և դրանից ոգևորվում են իրանք, և հետևաբար մեր ճիշտ ռեակցիան առաջինը, որ մենք պետք է ունենանք, մենք պետք է համախմբենք, մենք պետք է, իրանք պետք է տեսնեն, որ մեր ներսում մեզ չեն կարողանում ներքին բախումների տանել, նրանց բոլոր նպատակը պատերազմի ավարտից հետո եղել է Հայաստանում ներքին բախումներ հրահրել, որ ինչի համար հրահրել ներքին բախումներ, որ մենք պատերազմի հետևանքով ցավոք մեր դիմակայունության անկում ենք ունեցել, նրանք ուզում են մեր դիմակայունությունը ավելի ցածրացնել, ավելի նսեմ ասել, դիմակայման ունակությունները ուզում են նվազեցնել, զրոյացնել, անարգել ինքնին։ Ես հիմա համեմատում եմ Մուրադովի աշխատանքը այն ժամանակվա Պալյանիշկոյի աշխատանքին։ Լավ է, եկե գնահատականներ չտանք, խնդրում եմ, խնդրում եմ, հաջորդ հարցս, շատ կառուցողական աշխատում ենք, մեր ռուս գործընկերների հետ շատ կառուցողական աշխատում ենք, և ես համոզված եմ, այսօր հիմա մեր պաշտպանության նախարարը և գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ ես դեպք հետ կապ չունի, երեկ ես ասցի, Մոսկվայում են գտնվում, իրենք աշխատեն, և դներեք մի հարց եմս, համեց, դուք համոզված չեք, որ այսօր ՀԱՊԿ-ը, Բելոռուսիանը, Ղազախստան, միրոպե, Բելոռուսիան, Ղազախստան, Տաջիկստան, Կիրգիստան, Իշխոսը, թուրքական պետություններ են, որոնք բացահայտորեն պաշտպանում են Ադրբեջանը,
մենք ո՞նց համոզենք, որ դրանից ինչ-որ փոփոխություն ունի, որ ես ո՞նց եմ նախկինում արդեն ասացի, մենք հետևականորեն պետք է գնանք, ոչինչ, ոչինչ, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը երկրները ստորագրել են եւ կոնկրետ, հեսա կավարտեմ նոր, կոնկրետ պարտավորություններ են ստանձնել եւ մենք ասում ենք, որ դրանք պայմանագրային միջազգային պարտավորություններ են եւ այդ պարտավորությունները պետք է կատարվեն, որովհետեւ գիտեք դուք տենց բան եք ասում, բայց ես մի քիչ այդքան էլ համաձայն չեմ, որովհետեւ այստեղ կազմակերպության ստանձնած պարտավորությունների հարցն է միջազգային եւ հեղինակության հարցն է, եւ մենք բոլորս պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հապկի հեղինակությունը բարձր լինի, գործունակ լինի եւ մենք մեր պարտավորությունները նրանց նկատմամբ կատարենք, իրանք էլ իրանք պարտավոր կազմակերպությունները իր պարտավորությունը մենք հասկացանք, պարոն Փաշյան, մենք մի վստահում ենք ու վստահել ենք, ինչպես վստահեցինք Ադրբեջանի խաղաղության պայմանագրի կապիտին Երակո Մաուրա ճիշտ եք ասում, հիմա պետք է մենք այդ ամեն ինչը պետք է հետևողական աշխատենք հաստատական, որ կյանքի կոչենք, այո, դա միջազգային պարտավորություն է եւ պարտավորությունը պետք է կատարվի, նույնն է վերաբերվում է գերիների խնդրին։ Շնորհակալություն ձեզանից, որ ասեցիք միասնական պետք է, ես համամիտ եմ, մենք բոլորս հեղափոխական, հակահեղափոխական երբ չկան, պետք է միասնական լինենք, ու շնորհակալություն ձեզ, որ եկաք ժողովրդի մեջ։ Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ, որ ասենք ամուր կանգնած եմ։ Մեր արոտավայրի Լեմբրոս, մեր արոտավայրերի մեկը խոտարքի 50% ցավերին գտնվում է Թուրքիա զորությանը։ Իսկ գիտեք, որ այդքանը գտնվում ասկողության տակ, մի 15-20% նրան վտանգավոր արդյոք մոտենալ։ Թուրքերը եկել են մեր արոտավարից, մեր նախրիի Պահողը Չոբան Լարել, թող փախիստերից, մտել են մեր հողերը, մեր նախրապահիներ Լարել։ Դե դրա համար մենք ասում ենք, որ իմի գյուղը գտնվում է, գյուղը ապրում է, հիմնականում անասնապահության։ Գյուղը գտնվում աշատ դաժան վիճակում։ Պարոն Փաշյան, մի խնդրանք, կարելի է այստեղից մոտենանք մեր վարութանակարտերը, որ հիմա կան, խնդրեմ, մի րոպե տվեք, պարոն Փաշյանի ցույց տան, ես դաշտերը մենք վարեցանք, այս տարածքերը, հիմա, դուք է այն, պարոն Փաշյան, մի րոպե, Մեր խոտարները պարոն Փաշյան, երևում է, այդ կանաչ տարածները, այն սպիտակ ծաղիկները, լրի մեր խոտարներն են, որ մնացել է, որը այս ծառերի դիմաց, մինչև այս արը մերն է, մենք այդտեղ հնձել ենք, մինչև այսօր մերն է եղել, հիմա արդեն էլ հույս չունենք հնձել, նայեք լավ, այնօր լավ է, իրանց դրած մինի վրա իրանց սորալ էլ տրաքեց, իրանց չէ, մեր դրած մին է մեր, Ահա դա բանից դիտակ խոսքը։ Այո, քիչ ուշքը։ Բայց դուք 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 դուք